Արգելի գործընկերներ, նախագիծը քննարկվել է հանձնաժողովում։ Հանձնաժողովը իհարկե որոշակի դետալային ռիսկեր բարձրաձայնել է կապված նախագծի հետ, բայց պարոն նախարարի հետ պայմանավորվել ենք, որ եթե մեր որոշակի դետալային ռիսկերը, որոնք որ բարձրաձայնել ենք, կիրարկման ընթացքում նախագծի ինչ-որ խնդիրներ առաջացնեն, այնուամենայնիվ համագործակցենք և տվյալ խնդիրները շտկենք։ Հանձնաժողովը նախագծին տվել է դրական եզրակացություն, կոչ եմ անում կողմ քվեարկել։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, հարցերի համար հատկացված ժամանակը հիմա կսպարվի, բայց մինչև սպարվել է, ես նիստ վարողի իրավունքով ձեզ մի հարց տամ։ Հավանաբար նկատել եք, որ ընդդիմությունը այս նիստին ներկա չէ, և դուք այս նախագծերը, և հիշեցնեմ, որոնք են հիմա քննարկում ենք պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ, և լրացումներ կատարելու մասին նախագիծը նախորդիվ քննարկում ենք զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Այս նախագծերը, երբ հանձնաժողովում քննարկում էիք, գուցե ընդդիմությունը այդտեղ էր ներկա։ Հարցը հետևյալն է, ընդդիմությունը ներկա էր ձեր հանձնաժողովում, այսինքն պաշտպանության հանձնաժողովում, այս նախագծերի քննարկմանը։ Ընդդիմությունը, տվյալ նախագծերի քննարկմանը, ընդդիմությունը ներկա չի եղել, բայց ես որքան տեղյակ եմ, ընդդիմությունը հիմա ավելի շատ կապված պաշտպանության նախարարության տալ բողոքների ունի, որ իրենց համակերիներին հիմա զորահավաք են հրավիրում, գուցե դրա համար չկա։ Շնորհակալություն, տարօրինակ բան է ստացվում, պարոն Գաբրիելյան, փաստորեն ընդդիմությունը հայտարարում է, որ ազգային ժողով կգա միայն իրենց օրակարգով, և միակ տրամաբանական եզրահանգումը, որին կարող են գալ, այն է, որ պաշտպանությունը և զինվորական ծառայությունն ու զինծառայողի կարգավիճակը իրենց օրակարգի մաս չեն կազմում։ Արձագանք եմ։ Արձագանք եք։ Արձագանք եմ։ Ես իհարկե ընդդիմությունը ազատ է արտահայտել իր տեսակետները, բայց ես պնդում եմ, որ ընդդիմությունը ազգային ժողով վերադառնալու է ոչ թե իրենց օրակարգով, այլ այն օրակարգով, որը որ ազգային ժողովի գործառույթները պարտադրում են և պարտականություն են դրել ազգային ժողովի պատգամավորների վրա, այն է պետքական ու հանգիստ աշխատեն բովանդակային մոտնոլորտում։ Շնորհակալություն, դժվար է ձեր հետ չհամաձայնել, պարոն Գաբրիելյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։